Ալիքաձև շարժվող այս ձկները փայլփլում եւ գունափոխվում են։ Ծովապակի կոչվող ջրային կարուսելը մեծ զվարճանք է պատճառում փոքրիկներին, այն բաղկացած է մինչեւ 3 մետր լայնություն եւ 4 մետր բարձրություն ունեցող 30 խոշոր լուսասող ձկներից, որոնց օպտիկա մանրաթելային լուսավորությունը անընդհատ գունափոխվում է 3.5 րոպե տևողությամբ շրջանի ընթացքում։ Պողպատեի շրջանակով չժանգոտող պողպատետանիկով եւ 46 միաձույլ ապակեպատուհաններով շենքը ինքնին խեցու ձև ունի։ Այս վայրը կոչվում է The Battery կամ թարգմանաբար հրետանային գումարտակ, քանի որ այստեղ ժամանակին թանդանոթներ էին տեղադրված Նյու Ամստերդամ քաղաքի պաշտպանության համար։ Բետրիի պահպանության ուղված 16 միլիոն դոլարանոց նախագիծը մեկնարկել է 10 տարի առաջ։ Այս վիթխարի ձկնային քանդակները ներսից ալիքաձև սահուն փոփոխվող լուսավորությամբ եզակի նմուշներ են։ Նախագծողները նոր արարություն են ներմուծել՝ մեկ հիմնական օղակի ներսում տեղադրելով 3 պտտվող օղակներ։ So what that gives you Այդպիսով որոշակի պահերի անկշռելիության զգացողություն է առաջանում եւ մարդիկ կարծես իրենց ջրի մեջ են զգում։ Մտահղացման հեղինակն է Բրոդվեյի ներկայացումների եւ օլիմպիական խաղերի բեմադրությունների դիզայներ Ջորջ Սայփինը։ Ամբողջ գաղափարն էր ստեղծել ստորջերի աշխարհային հրաշքը, այն կախարդանքը, ինչի մասին երեխաները միայն գրքերից գիտեն։ Մեծահասակները նույնպես հաճույք են ստանում, չէ՞ որ բոլորս ինչ-որ առումով երեխաներ ենք, ասում են նա։ Կարուսելի մեկ շրջանի արժեքն է 5 դոլար, ավակվող գումարը փոխհատուցելու է քաղաքի այս նորարարության որոշ ծախսեր։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։